Bonjour chers élèves, j'espère que vous allez bien. Ողջույն դասարան, հուսով եմ լավ եք։ Այսօր կշարունակենք ևս անցյալ կատարյալ ժամանակաձևի ուսումնասիրությունը եւ արդեն այսօր միասին կամփոփենք այդ թեման։ Սակայն նախքան բուն դասին անցնելը ցանկանում եմ միասին կատարենք մի փոքր վարժություն։ Sur vos écrans, vous regardez un petit dialogue. Vous devez lire le dialogue attentivement et souligner les verbes qui sont conjugués avec l'auxiliaire avoir avec le verbe pronominaux. Դե ինչ, նախքան դասը սկսելը ցանկանում եմ միասին մի փոքրիկ առաջադրանք կատարենք։ Անհրաժեշտ է ուշադիր կարդալ երկխոսությունը, ընդգծել անցյալ կատարյալ ժամանակաձևով տեղադրված բայերը, որոնք խոնարհված են être բայով եւ դերանվանական բայերն են միայն։ Je vous prie d'arrêter ici la vidéo, faire l'exercice et puis continuer à voir. Խնդրում եմ այստեղ դադար տալ տեսադասը, կատարել առաջադրանքը, որից հետո շարունակել տեսադասի դիտումը։ Alors, j'espère que tu as réussi. Իսկ այժմ եկեք ստուգենք առաջադրանքը։ Վստահ եմ այն ճիշտ ես կատարել։ Ստուգելուց հետո միասին արդեն կշարունակենք ուսումնասիրել մեր այսօրվա թեման։ Ինչպես նշեցի, այսօր սովորել ենք անցյալ կատարյալ ժամանակաձևը դերանվանական բայերի հետ կազմության պարագայում։ Le passé composé est un temps qui exprime une action achevée. Le passé composé est formé des auxiliaires être ou avoir conjugués au présent de l'indicatif et du participe passé du verbe. Անցյալ կատարյալ ժամանակաձևը ցույց է տալիս անցյալում ավարտված գործողություն։ Այն կազմվում է ունենալ եւ լինել օժանդակ բայերի օգնությամբ, ինչպես նաեւ դրանից հետո տեղադրում ենք բայի հարակատար դերբայի ձևը։ Et alors, le passé composé des verbes pronominaux se forme avec l'auxiliaire être au présent suivi du participe passé du verbe. Դերանվանական բայերի անցյալ կատարյալ ժամանակաձևը կազմվում է être լինել օժանդակ բայի օգնությամբ, որից հետո արդեն ինչպես նշված է դնում ենք բայի participe passé. Être լինել օժանդակ բայի խոնարհումը դուք տեսնում եք ձեր էկրաններին։ Je suis, tu es, il est, elle est, nous sommes, vous êtes, ils sont, elles sont. Իսկ այժմ եկեք կոնկրետ բայերի օրինակների վրա նայենք, թե ինչպես է խոնարհվում դերանվանական բայը անցյալ կատարյալ ժամանակաձևում։ On a pris le verbe se coucher. Մենք վերցրել ենք se coucher բայը։ Եկեք միասին նայենք, թե ինչպես է այն կազմվում։ Je me suis couché, tu t'es couché, il s'est couché, elle s'est couchée. Nous nous sommes couchés, vous vous êtes couchés, ils se sont couchés, elles se sont couchées. Faites attention, il faut faire l'accord avec les verbes pronominaux aussi. Ուշադրություն, դերանվանական բայերի հետ ևս անհրաժեշտ է կատարել համաձայնեցում։ Իսկ այժմ եկեք դիտարկենք, թե ինչպես է կազմվում ժխտական ձևը։ Pour formuler la négative, on peut utiliser ne pas, ne rien, ne plus, ne personne, etc. Ժխտականը կազմելու համար կարող ենք օգտագործել ինչպես ne pas, այնպես էլ ne rien, ne plus, ne personne մասնիկները։ Et voilà, je ne me suis pas couché, tu ne t'es pas couché, il ne s'est pas couché, elle ne s'est pas couché. Nous ne nous sommes pas couchés, vous ne vous êtes pas couchés, ils ne se sont pas couchés, elles ne se sont pas couchées. Իսկ այժմ եկեք վերցնենք երկրորդ խմբի դերանվանական բայ եւ տեսնենք, թե ինչպես է կազմում երկրորդ խմբի դերանվանական բայերի անցյալ կատարյալը եւ ինչպես է այն խոնարհվում հաստատական եւ ժխտական ձևերում։ Et voilà, maintenant on a pris le verbe se réjouir du deuxième groupe.
Pour le participe passé, c'est réjoui. Et alors la conjugaison. Je me suis réjoui, tu t'es réjoui, il s'est réjoui, elle s'est réjouie. Nous nous sommes réjouis, vous vous êtes réjouis, ils se sont réjouis, elles se sont réjouies. Այսինքն պարզ դարձավ, որ դերանվանական բայրը, ինչպես մյուս բայրը ևս հարակատար դերբայ կազմում են նույն կանոններով, ինչպես ոչ դերանվանական բայրը։ Այսինքն առաջին խմբի բայրի դեպքում հանում ենք ը-ը-ը ավելացնում ը ակցենտ aigu, երկրորդ խմբի բայրի դեպքում հանում ենք ուղղակի ը-ը, իսկ երրորդ խմբի բայրի դեպքում արդեն անկաուններ եւ պահպանվում են այն պարտիսիպասեները, որոնք օգտագործվում են ոչ դերանվանական բայրի դեպքում։ Pour former la participe passée des verbes de pronominaux du premier, du deuxième groupe sont les mêmes règles. Pour le premier groupe, on enlève la terminaison ER et on ajoute un accent aigu. Pour le deuxième groupe, on enlève la lettre R. Et pour le deuxième groupe, ils sont des verbes irréguliers et on peut utiliser les mêmes participes passés que les verbes non pronominaux. Alors maintenant, on voit comment on forme la négative. Pour former la négative, on peut utiliser ne pas, ne rien, ne plus, etc. Այժմ մենք տեսնում ենք, թե ինչպես է կազմվում դերանվանական բայի շղթական ձևը։ Շղթականը կազմելու համար կարող ենք օգտագործել ne plus, ne rien, etc. Այդ բոլոր ձևերը։ Et maintenant, on va conjuguer se réjouir, le verbe pronominaux se réjouir, au négatif. Je ne me suis pas réjoui, tu ne t'es pas réjoui, il ne s'est pas réjoui, elle ne s'est pas réjouie. Nous ne sommes pas réjouis, vous ne vous êtes pas réjouis, ils ne se sont pas réjouis, elles ne se sont pas réjouies. Tous les verbes pronominaux se conjuguent avec le verbe être sans exception. Բոլոր դերանվանական բայերը խոնարհվում են être լինել օժանդակ բայի օգնությամբ եւ ինչպես այն 16 բայերի դեպքում, որոնք խոնարհվում էին être բայով, այնպես էլ դերանվանական բայերի դեպքում կատարվում է համաձայնեցում։ Դե ինչ, այսօրվա դասի համար պատրաստել էի այսքանը։ Սովորեցինք, թե ինչպես է կազմվում դերանվանական բայերի անցյալ կատարած ժամանակաձևը, որ օժանդակ բայով է խոնարհվում եւ համաձայնեցության կանոնները։ On a dit aussi que tous les verbes pronominaux se conjuguent avec l'auxiliaire être et sans exception, il faut faire l'accord. Merci pour regarder le cours. Alors, շնորհակալություն տեսադասը դիտելու համար։ Կհանդիպենք հաջորդ տեսադասերի ընթացքում։